Եթե անկեղծ, ես չէի ցանկանա մեծ տանն ապրել։ Ես կնախընտրեի հարմարավետ տնակ, որտեղ ես եւ ամուսինս երջանիկ կապրեինք։ Հրաշալի կլիներ նաեւ փոքրիկ այգի ունենայի, որտեղ կաճեցնեի իմ սիրելի ծաղիկները։ Ճիշտ է։ Դուք ծաղիկներ սիրում եք, այնպես չէ՞։ Ինչ կասեք, գուցե այնտեղ բալասան ցանենք։ Նրա ծաղիկներով մենք կարող ենք միմյանց եղունգները ներկել։ Որքան հրաշալի կլինի ապրել այդպիսի երջանիկ կյանքով։ Ես կգտնեմ մի տուն, որը նման կլինի ձեր նկարագրածին։ Ինչ։ Կգնեմ տուն փոքրիկ այգիով եւ այնտեղ բալասանի սերմեր կցանեմ եւ հետո տունը ձեզ կնվիրեմ ձեր հարսանիքի օրը։ Կնվիրեք։ Քանի որ ուսուցիչ Լին շատ էր սիրում Սապսարիին, ձեզ նաև փոքրիկ շուն կնվիրեմ։ Դուք ուզում եք ասել, որ ուսուցիչ Լիի հետ ամուսնանամ, այդպես է։ Դուք ասում էիք, որ նրան նետած ընդամենը մեկ հայացքը ձեզ երջանիկ է դարձնում, այդպես չէ՞։ Ա, դուք կարծում եք, որ հենց ուսուցիչ Լիի հանդեպ եմ զգացմունքներ տածում։ Ես այդքան էլ հիմար չեմ։ Պատկերացնո՞ւմ եք։ Ահա թե ինչու էիք դուք ինձ տուն առաջարկում որպես նվեր, եթե ես ամուսնանայի նրա հետ։ Դա ամենն է, ինչը ես կարող եմ տալ ձեզ, տնտեսուհի Կիմ։ Այդ դեպքում ինձ համար 100 սենյականոց տուն գնեք, չէ՞ որ դուք բավականին հարուստ եք։ 100 սենյականոց։ Ա, ուրեմն ձեզ իրականում մեծ տներն են դուր գալիս։ Ես մի փոքր բթամիտ եմ։ Դուք հիմար եք։ Ես ձեր հանդեպ եմ զգացմունքներ տածում։ Ես հույս ունեի, որ վաղ թե ուշ դուք գլխի կընկնեք։ Պատրաստում էի ձեր սիրելի ուտեստները, դասավորում ձեր հագուստը։ Ես հույս ունեի, որ մի օր կհասկանաք զգացմունքներս, չնայած գիտեմ, որ դուք անմիտ եք։ Ահա թե ինչպիսի հույս ունեի ես։ Բայց դուք ուզում եք, որ ես այլ տղամարդու հետ ամուսնանամ, իսկ դուք ինձ տուն նվիրեք այդ առիթով։ Տնտեսուհի Կիմ, ես կարծես ձեզ սխալ եմ հասկացել։ Լռեք։ Երբ մենք տունն էինք ուսումնասիրում, ես երազում էի այն օրվա մասին, որ մենք նույնպես կամուսնանանք։ Պատկերացնում էի, թե որքան սիրով մենք կներկեինք միմյանց եղունգները բալասաններով, որոնք պետք է մեր այգուց հավաքեինք։ Սիրով։ Այո, սիրով։ Սիրահարված աղունիկների պես։ Սիրով, սիրով, այո, սիրով, սիրով։ Ես նույնպես շատ լավ պատկերացնում եմ այդ պատկերը իմ գլխում։ Մոռացեք։ Դուք կոտրեցիք իմ երազանքները։ Ես այլևս ձեզնից ոչինչ չեմ սպասում։ Ա, մոռացա։ Ես ձեզնից 100 սենյականոց տուն եմ սպասում ստանալ հարսանիքիս օրը։ Ես, տնտեսուհի Կիմ, տնտեսուհի Կիմ, տնտեսուհի Կիմ։ Սիրով։ Ես ամեն ինչ փչացրի։